Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում աշխատում է Սարգիս Գոքորյանը, բարև ձեզ։ Եվ այսպես լորումարզի համայնքներից առաջին զորակոչի զինվորները մեկնել են ծառայության, նախ տեղափոխվենք Սպիտակ քաղաք, որտեղ հայրենիքի ապագա պաշտպաններին բարի ճանապարհ ասելու էր գնացել լորումարզ պետ Արթուր Նալբանդյանը, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Սպիտակի տարածաշրջանի նորակոչիկներին ճանապարհելու են եկել ինչպես հարազատ բարեկամներ, ընկերներ, այնպես էլ լոռու մասպետանի աշխատակազմի ներկայացուցիչներ մարզի ղեկավարի գլխավորությամբ։ Նախ մասպետ Նալբանդյանի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ, հայրենիքի կայունության և անկախության հիմնակարը կերտողներին գլխավորապես խաղաղ երկնքի տակ բարի ծառայություն է մաղթվում։ Մարզի ղեկավարն էլ խոսում է նախ որպես ծնող, ում որդիները ևս կատարել են իրենց պարտքը հայրենիքի առաջ, հետո նաև մաղթանք ու ցանկություն, որ տղաները ծառայեն խաղաղության մեջ, պինդ լինեն ու հպարտ, քանի որ նրանք են հայոց բանակի քաջարի մարտիկները։ Լինելով ծնող, շատ լավ հասկանում եմ մեր ծնողների վիճակը այսօր, որովհետև ես ինքս այս ապրումները ունեցել եմ և իմ երկու տղաները ծառայել են և արդեն վերադարձել են, բայց լինելով նաև ձեզնից մեկը, ես շատ լավ հասկանում եմ, որ ծնողների մոտ կա երկակի զգացողություն։ Առաջինը դա մի փոքր տխրություն, որովհետև երկու տարի իրենց երեխաներին ուշուշ են տեսնելու, և կա նաև դրան զուգահեռ հպարտություն, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ մեր տղաները ծառայելու են հայոց հաղթանակած բանակում, և հպարտություն, որ իրենք արդեն 18 տարեկան են և դուք հասցրել եք իրենց այդ տարիքի, որ արդեն պետք է հայրենիքը պաշտպանեն։ Այս ամենը շատ լավ գիտակցելով ուզում եմ մեր ծնողներին ես համբերություն մաղթեմ և ասեմ, զինվեք համբերությամբ, երկու տարի հետո այս օրը ավելի մեծ ուրախությամբ նշելու համար։ Պաշտպանելով Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանները, միշտ իմացեք, որ դուք պաշտպանում եք ձեր հորն ու մորը, ձեր քրոջը, ձեր եղբորը, ձեր հարևանին ու բարեկամին, ձեր սիրած աղջկան, այնպես որ ամուր եղեք, ուշադիր եղեք, և ես վստահ եմ, որ այս երկու տարիները մեկ օրվա պես թրջելու են և դառնան ձեր կյանքի ամենահիշարժան պահերից և օրերից մեկը։ Հոգևոր դասի կողմից նորակոչիկներին ուղղվեց օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Տերունական աղոթքն էլ բոլոր ցանկություններն ու խնդրանքներն է ամբողջացնում ուղում առ Աստված բարի ու անփորձանք ծառայության խնդրանքով։ Խաղաղ ծառայություն, լինեն հաջողակ, Աստու կողմից պաշտպանված և վերադառնան տուն առողջ անփորձանք, լինեն լսող առաջին հերթին, կատարեն պաշտպանության նախարարության կարգադրությունները և նրանց էլ խնդրում եմ, որ վերաբերվեն բոլոր զինվորակոչիկներին իրենց որդիների նման։ Զինվորը իմ կարծիքով առաջնանում է իր դաստիարակության, իր քաջությամբ, իր հայրենասիրությամբ։ Իհարկե խաղաղություն են մաղթում աշխարհին ու բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Խաղաղություն, երջանկություն, առողջություն, բարի վերադարձ։ Տղաները խոստովանում են, որ հուսված են, բայց միևնույն ժամանակ նաև հպարտ, որ իրենց ավակ ընկերների, եղբայրների նման իրենք ևս պատիվ ունեն պաշտպանը լինել հայ հողի։ Գնանք մեր հայրենիքը պաշտպանենք, մեր հողն ու ջուրն է, մեր երկու տարին դա մեր պարտքն է, գնանք պաշտպանենք, որ հանկարծ թուրքը չկարենա մեր հողերը մտնի, բարձր մարտական տրամադրություն ունենա միշտ։ Հավաք եղբայր ունեմ, բարի խորհուրդն է հետևել, որ միշտ ծառայեմ հայրենիքին ու հպարտ լինեմ մեր հայրենիքով։ Տասնյակ տղաները արդեն Սպիտակի տարածաշրջանից գնում են ավակ ընկերների հետ միասին միանալու սուրբ գործին, պաշտպանելու իրենց հայրենիքը, հարազատներին, ընտանիքը, բարի ու անփորձանք ծառայություն։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ, Սպիտակ։
Ստեփանավան եւ Տաշիր համայնքներում եւս երկու պարով են ճանապարել տղաներին, նշված համայնքներում նորակոչիկներին ճանապարելու եւ մարսպետի բարեմաղթանքները փոխանցելու է գնացել Լոռու փող մարսպետ Տիգրան Բադոյանը, Վաչայ Մատինյանն է շարունակում։ Ծառայության են մեկնում 2017 թվականի ամառային զորակոչի Ստեփանավանի տարածաշրջանի առաջին նորակոչիկները։ Վերջին տարիներին արդեն ավանդույթ է դարձել հայկական երգով ու պարով հայազգի ապագա պահապաններին ճանապարհել բաննակ և նույն ոգևորությամբ ու զուռնա-դհոլի հնչյուններով դիմավորել նրանց։ Ստեփանավանի մշակույթի պալատի բակում հավաքված հարազատներն ու ընկերները եկել էին ճանապարհելու իրենց զինվորին, ով մեկնելով ծառայության անխախտ է պահելու ինչպես հայրենիքի խաղաղությունը, այնպես էլ սահմանների անառիկությունը։ Տասնութամյա երիտասարդներին իր օրհնության խոսքն ուղղեց Ստեփանավանի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հովիվը, որից հետո տարածաշրջանի զինկոմիսարի կողմից Երուսաղեմից բերված խաչեր օրհնվեցին և նվիրվեցին հայազգի պահապաններին։ Անփորձանք ծառայություն Աստված ձեզ։ Ինչքան էլ ոչ տղաներ, լսելու լինեք այս խոսքերը, մի ձանձրացեք դրանից, որովհետև այս պահին և հետ այսօր ձեր ամբողջ զինվորական ծառայության ընթացքում ամենակարևոր բաները դրանք պիտի լինեն։ Բարի եւ ամփորձանք ծառայությունը եւ եւս մեկ բան, Աստված իրապես ձեզ հետ։ Օրհնյաս խաչերը զայս, եւ արաս սոցավան ամրության եւ աշտարակը զոր, ժիջուցան էլ զամենայն այդ ըսմը խշարի եւ ընդիմամար տշնամուին, զիկոյ զորություն, տերություն եւ հար Խավիթյանս, ամեն։ Միջոցառմանը ներկային Լոռու փող մարզպետ Տիգրան Բադոյանը, ով նորակոչիկներին փոխանցեց մարզպետ Արթուր Ալբանյանի բարեմաղթանքները, Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը, պաշտոնատար Այլանդզինգ։ Նորակոչիկների այս պայից սկսած, երբ որ նրանց ճանապարհում ենք մենք հայոց բանակ, այս ազգային երկու պարը եւ ազգային ուրեմն գործոններ պարունակով ցանկացած նմանատիպ ուրեմն միջոցառում շատ կարևոր է նրանց հետագա ռազմահայրենասիրական դաստիարակության առումով, որովհետև եւ ոգու բարձրացման եւ կրթության եւ դաստիարակության մասով դրանք շատ կարևոր են։ Երկ պարասմունք հայկական ավանդական երաժշտությամբ հայրենասիրական կատարումներով Ստեփանավանի մշակութային օջախների սանները երիտասարդ տղաներին ճանապարհեցին բանակ։ Ցանկանում եմ իրանց ծառայություն, այնտեղ ուժեղ լինեն եւ ամեն ինչ ազիս լավնու բանն եմ ցանկանում։ Ցանկանամ բարի ծառայություն, մեր խաղաղություն, անշարփորձանք ծառայություններ բարեկտներ։ Ողջ առողջ ուղարկեն, ողջ առողջ չէ վերադառնան իրանց օջախները։ Բոլորին բարի ծառայություն, բարի վերադարձ։ Մաղթեմ խաղաղություն, բարի ծառայություն, բարի վերադարձ։ Բարի ծառայություն, բարի վերադարձ, խաղաղություն։ Այսօր օրնանքը միշտ իրանց հետ լինի, այսօր մեծ ձեռքը։ Մեկնում ենք հանուն մեր հայրենիքի, հանուն մեր սահմանների խաղաղության, այս կարգախոսով եւ հայրենասիրական մեծ գիտակցությամբ նորակոչիկները Ստեփանավանի հրապարակից մեկնեցին հայոց բանակ։ Հանուն հայրենիքի ծառայելու։ Ուրախ ու շատ լավ։ Բարի ծառայություն կան իր ծնողներին հասնեն բոլորը, ով է գնացելա։ Հանուն հայրենիքի, հանուն իմ ընտանիքի, իմ հարազատների։ Մեր ինձոր ծառայողներին մաղթում եմ բարի ծառայություն, անփորձանք ծառայություն ստվոլները միջթով, բարով խերով հասնեն իրանց ծնողներին։ Հայաստան աշխարհ քո պատվի համար, ես պիտի ծառայեմ, ես այդ տղա եմ, հողը սուրբ է քո, դերոշիտ ներքո, այն պիտի պաշտպանեմ ու փառաբանեմ, հայ եմ։ Վաչայ Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։ Ծառայում հայ Տաշիրի զինվորական կոմիսարիատից բանակ են մեկնում 2017 թվականի ամառային զորակոչի առաջին խումբը։ 18 տարի լրացած երիտասարդները նախանցնում են բուժզննում, զորակոչիկներն անցնում են ակնաբուժի, թերապևտի, նյարդաբանի, հոգեբանի եւ այլ մասնագետների բաժանմունքներով։ Մինչ նորակոչիկներն անցնում են համապատասխան բուժզննում, Տաշիրի հրապարակում հավաքվել էին նրանց հարազատներն ու ընկերները։ Ավանդույթի համաձայն այստեղ ևս օրհնության խոսք է ասում Տաշիրի հոգևոր հովիվը, որից հետո հայկական ազգային երկու պարով Տաշիրի մշակույթի տանսաները իրենց ավագ ընկերներին ուղեկցում են հայոց բանակ, պաշտպանելու մեր բոլորիս հայրենիքը։
Օրդնյա Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես ձե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի, ըս հաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պատիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզ իմորձություն այդ պրգյած մեզ իչարեն, Սիքո արքայություն, եւ զորություն, եւ հար հավիտյանս հավիտենի, ամեն։ Արդեն զինծառայողներ համարվող 18-ամյա երիտասարդները ծառայության մեկնելուց առաջ մի լավ ուրախանում, երգում ու պարում են, լսում են ծնողների խորհուրդներն ու ուղևորվում ծառայության։ թվականի ամառային զորակոչի 10-րդ տարածաշրջանի նորակոչիկների առաջին խումբը բարձր տրամադրությամբ եւ մեծ ոգևորությամբ մեկնեց պաշտպանելու հայրենի հողը։ Պաշտամատինյան Ռոբերտ Աբրահամյան, մոլորակ 10-րդ։ Այլ թեմաներ, հիմա Հերմինե Յավրյանի օգնությամբ ծանոթանանք հաշմանդամություն ունեցող անձանց տեղաշարժման խնդիրներին Լոռու մարզում, ինչպես է օրենքը կարգավորում վերջիններիս համապատասխան պայմանների ստեղծումը և ինչպես են տեսանյութի հերոսները հաղթահարում անբաժանելի դարձած խնդիրները։ Հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման համար առաջին նախապայմանը շրջակա միջավայրի մաչելիությունն է, ինչը ենթադրում է այնպիսի բարենպաստ պայմանների ապահովում, որոնք հնարավորություն կտան հաշմանդամություն ունեցող անձանց ակտիվորեն օգտվել ենթակառուցվածքներից, տրանսպորտային միջոցներից, ինչպես նաև ստանալ իրենց հետաքրքրող տեղեկատվություն։ Շատ հաճախ հենց տեղաշարժման խնդիրն է պատճառ հանդիսանում, որ հաշմանդամություն ունեցող անձինք տարիներով փակված են մնում իրենց բնակարաններում, չեն ստանում պատշաճ կրթություն և համապատասխանաբար չեն կարողանում աշխատանք գտնել աշխատաշուկայում անմրցունակության հիմքով։ Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված ՄԱԳ-ի կոնվենցիան, միջազգային ու տեղական մակարդակում ընդունված մի շարք օրենքներ միաբերան դավանում են սահմանափակ շարժունակության անձանց համար պայմանների ապահովման մասին։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության օրենքի 21, 24 և 27-րդ հոդվածներով սոցիալական ենթակառուցվածքի օբյեկտների վերաբերյալ պետական քաղաքականության շրջանակներում Հայաստանի պետական իշխանության և կառավարման մարմիններին Հայաստանի տարածքում գործող բոլոր գործատուներին պարտավորեցնում է։ Այս պահանջը տարածվում է ինչպես քաղաքային, այնպես էլ գյուղական համայնքների վրա։ Իսկ ինչպիսի պայմանների մասին է խոսքը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելի պայմաններ ապահովելու համար Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հաստատված կարգի համաձայն փողոցի երթևեկելի և հետիոտ ընգոտիները, ստորգետնյա և վերգետնյա անցումները, շենքերին ու շինություններին հարող տարածքները, հասարակական հանգստի վայրերը, սպորտային և մանկական խաղահրապարակները պետք է կահավորված լինեն անհրաժեշտ թեքահարթակներով և հատուկ հարմարանքներով, ինչպես նաև լուսային, ձայնային և այլ նախազգուշացման միջոցներով։ Դժվարանում են շատ մեր գույրերը փողոցը անցնելու համար, խանութ անմիջապես փողոցի մյուս կողմնա, օգտվում են մթերային խանութից ու շատ դժվարանում են անցնելու համար։ Մեր խնդրանքն էնա, եթե հնարավորություն կա, միած սվետաֆորա դրվում ազդանշանով, ոնց որ Երևանում մեծ քաղաքներում դրված է, դա որ դնեք, շատ շնորհակալ կլեն բոլոր հաշմանդամները։ Պետք է ստեղծվեն հատուկ լուսարձակներ, որոնք հնարավորություն կտան նրանց փողոցը անցնել ինքնուրույն։ Պետք է ստեղծվեն այնպիսի պայմաններ, որ մարդը իմանա ինքը որ կողմով է քայլում և այդ պահին ինչ է հանդիպելու այդ փողոց և այլն և այլն։ Երևանում երկու տեղ տեսել եմ, տեղադրած կա, որ ձայնային ազդանշան է տեսողություն խնդիր ունեցող անձանց համար։ Իհարկե ողջունելի է, բայց երկու հատը շատ քիչ է։ Բանաձորի փողոցներով քայլելիս վերջին տարիներին հատկապես պետական կառույցների, մշակութային նորակառույց շենքերի և բանկերի մուտքերի մոտ նկատելի են մի շարք նոր թեքահարթակներ։ Բանն այն է, որ մաչելիությունն ապահովելու նպատակով նույն օրենքի 22-րդ հոդվածի համաձայն չի թույլատրվում բնակավայրերի նախագծումն ու կառուցապատումը, եթե դրանք ունեցող անձանց մաչելիության և օգտագործման համար հարմարեցված չեն։ Հասարակական նշանակության նոր շենքերի շինարարության թույլտվություն տրամադրելիս Բանաձորի քաղաքապետարանը ևս նորմերի համաձայն պահանջում է նախագծով նախատեսել թեքահարթակների կառուցում։ Մեզ հետ զրույցում նշեց Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետական բաժնի պետ Սուրեն Աբովյանը։ Սակայն թե ինչ աստիճանի պետք է լինի թեքահարթակը և արդյոք ապահով ու հարմար կլինի իշխանության համար, չի վերահսկվում։
Մեկ այլ խնդիր է մայթերի լայնությունը։ Շատ դեպքերում սահմանված 15-30 աստիճանի թեքահարթակը կառուցելու դեպքում այն կարող է դուրս գալ փողոց։ Սա նորակառույցների մասով, սակայն պետք է արձանագրենք, որ հանրային օգտագործման հին շենքերի, ժամանցի վայրերի, սննդի կետերի, որոշ դպրոցների մուտքեր շարունակում են անմաչելի մնալ հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար։ Եթե քաղաքամայր Երևանում վերջին տարիներին ներմուծվեցին հարմարեցված երթուղայիններ, ապա Լոռու մարզում վիճակը նույնն է։ Ուղեկցողների կամ այլ անձանց օգնությամբ քայլակներով երթուղային բարձրանալը դժվարությամբ, բայց հնարավոր է, մինչդեռ անվաս այլակներով պարզապես անհնարին է։ Դե իսկ տաքսիների դեպքում հաշմանդամություն ունեցող անձի երթևեկությունը մնում է վարորդի քմահաճույքին կամ շատ դեպքերում անմարդկային վերաբերմունքին։ Օրինակ ունեն տրանսպորտից օգտվելու խնդիր, ունեն հենց կոնկրետ մեր քաղաքում տեղաշարժվելու խնդիր, բացի թե քաղաքարտակներից, նաև մայթերի եւ փողոցների բարեկարգ վիճակը հնարավորություն չի տալիս նրանց տեղաշարժվել ինքնուրույն։ Ես ինքսականատես եմ եղել եւ փորձել ենք տաքսի ծառայություններից օգտվել, օրինակ քայլակ կամ սայլակ տեղադրելու ժամանակ վարորդները հրաժարվել են, որ քայլակը կամ սայլակը տեղափոխեն, նույնիսկ շատ դեպքերում հեռացել են։ Շքամուտք մտնելիս առաջին բանը, որ հուշում է անվաս այլակով տեղաշարժվող անձի մասին, բազրիկներին ամրացված փայտե թեքահարթակն է։ Տարիներ առաջ դստեր տեղաշարժը կազմակերպելու համար սրանք պատրաստել է Հասմիկի հայրը։ Այժմ սա ոչ միայն հնարավորություն է, այլ իսկական փրկություն։ Հասմիկ Փելեշյանը անվաս այլակով տեղաշարժվում է 3 տարեկանից։ Դպրոցական կրթությունը ստացել է տնային ուսուցմամբ։ Երկար տարիներ այս գործվածքների մեքենայի դիմաց է անցկացրել ազատ ժամանակը։ Ստացած գործվածքները նվիրել է կամ հանձնել ցուցադրության։ Եթե ոչ տարվա բոլոր օրերը, ապա դրանց հիմնական մասը Հասմիկն անց է կացնում տանը։ Մոր մահից հետո միայնակ է ապրում շենքի երկրորդ հարկում, ասում է հարևաններն են ամեն հարցում աջակցում։ Ոչ մի բան այսօր վատրությամբ ինձ հարմար չի, թեկոս բարձրանալի շնելը, խնդրում եմ հարևաններիս, իրանք են ինձ օգնում, եթե իհարկե տեղ ունեմ գնալու, բայց տենց վասեմ անընդհատ իշնը բարձրանում է, ոչ առևտուրս իրանք են անում նմանապես, որովհետև հարմարացված չի, թեկոս շուկա գնալա, թեկոս խանութ գնալա, թեկոս պոլիկլինիկա գնալա, ես թե գնամ էլ պոլիկլինիկա հասնեմ, չեմ կարող բարձանալ երկրորդ հարկ, որովհետև ընդի թեքահարթակ չկա, ոչ մի տեղ հարմարեցված չի հաշմանդամների համար, անվաս այլակների համար։ Հասմիկին հասարակություն ինտեգրվելու հարցում օգնել են տեղի հասարակական կազմակերպությունները։ Սկզբում արվեստի խմբակին է սկսել մասնակցել, հետո անգամ համերգներով շրջագայել երկրի տարբեր քաղաքներով։ Երկը դարձել է նրա ինքնաարտահայտման և երջանկության միակ աղբյուրը։ Ես սիրում եմ արվեստը շատ, շատ-շատ եմ սիրում, ու չեմ զգում էլի, որ ես հաշմանդամ եմ անվաս այլակի վրա ու պետքա կյանքը չշարունակվի, ոչ, հակառակ պետքա պայքարենք ու շարունակենք։ Այս ամենը ՀԿ-ների կամավորների օգնությամբ, իսկ ինքնուրույն Հասմիկն անգամ խանութ չի կարողանում դուրս գալ, իսկ տարին 2 անգամ բուժման գնալն իսկական տանջանք է դառնում, ասում է նա։ Նախ ուղեգրի համար է ստիպված հաղթահարում համաբուժարանի աստիճանները, ապա նաև անալիզների, հետո էլ մայրաքաղաք հասնելն է պատուհասի պես սպառնում ծախսերով ու դժվարանցանելիությամբ։ Խնդրանքը տեղական իշխանություններից մեկն է, հենաշարժողական խնդիրներով անձանց համար տրամադրել գոնե 1 հարմարեցված տրանսպորտային միջոց, դա շատ խնդիրներ կարող է լուծել, ոչ միայն ֆիզիկական, այլ նաև հոգեբանական։ Տաքսով ենք ասենք տեղափոխվում, բայց այդ տաքսու տեղափոխվելն էլի վարորդը չի թույլատրում, բագաժնիկը չի մտնում, դե այդ է մեր կյանքը, ինչ պետք է անենք։ Եթե լավ կլներ չլներ սայլակը, ասենք ոչ մեկինը չխնդրի տվյալ հաշմանդամը ու ինքնուրույն չէ շարժվեր, ասենք գիտեք ինչ այսօր վատրության կամն ասենք ոտքից են, չէ, ինչ-որ խնդիր ունեն, պրոտեզով են, իրանք ամեն ձևի կարողանում են, բայց նման առաջի կարգի հաշմանդամները անվաս սայլակի վրա մի հատ բարդությունը ահավոր։ Գոնե հատկացվի մի հատ հնենց քաղաքապետանից կամ մարզպետանից ինչ-որ մի բան հատկացվի հաշմանդամների համար, որ կարողանան գոնե տրանսպորտից օգտվել։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովի կողմից 4 տարին մեկ անգամ տրամադրվում են անվաս այլակներ։
Սակայն դրանք եւս պետք է հարմարեցվեն տան պայմաններին, նեղ դռներին ու քարքարոտ փողոցներին։ Այսուհանդերձ Հասմիկը չի ընկճվում, փոխարենը օգնում է իր նման խնդիր ունեցողներին։ Իր օրինակով ոգեշնչում է, օգնում դուրս գալ ոչ միայն տան պատերից, այլ նաեւ բարդույթներից ու լիարժեք ապրել։ Այդ է մեր զբաղմունքը, հանել հաշմանդամներին, ինտեգրացնել հաշմանդամներին, որ իրանք էլ գիտակցեն, ասենք, որ իրանք հաշմանդամ չեն այսօրվա դրությամբ, թեկուզ չեն տեսնում, թեկուզ անդվասայլակի վրա են, թեկուզ փայտով են, բայց մեր խմբի մեջ կան նման հաշմանդամներ և ոչ հաշմանդամներ, որ տեսնեն ինչպիսին կարելի է օգնել հաշմանդամներին։ Ամալիա Հարությունյանն էլ անվասայլակի վրա է 17 տարեկանից։ Գյուղի ապա քաղաքի վարձակալած բնակարանի գորշ պատերի ամենօրյա տխրությունը թախծի տեսքով իրենց արտացոլումն են գտել երիտասարդ աղջկա հայացքում։ Ամալիան մոր օգնությամբ առաջին հարկից հազիվ է իջնում բակ։ Աշխարհը սահմանափակվում է շենքի բակով։ Քանի որ դեպի Մայդուղի տանող ճանապարհը քարքարոտ է, իսկ քաղաքի կենտրոնը հեռու։ Ամենահեռուն, որ գնում է, հասարակական կառույցների կազմակերպած միջոցառումների վայրն է, այն էլ կրկին այլանձանց օգնությամբ։ Այսքան տարածքն է, այսքանից ավել դեռ ոչ մի տեղ չեմ գնացել։ Տանը մեկուսացված, կապ չունի ինձ նման խնդիրներ ունեցող, թե այն մարդիկ, ովքեր որ խնդիրներ չունեն, իրանց հետ շփումն ավելի օգտակար, քան ինչ որ տանը մեկուսացված այս պահին իմ վիճակում, ես հիմնականը զբաղվում, թեկուզ ինչ որ օրս ժամանց լցնելու ոչ մի բան չունեմ, հիմնականում տանը ու ոչ մի բան։ Այդպես տանը կմնամ կամ դուրս կգամ հայատ։ Եթե ինչ-որ առիթներ լինում է, այդ իմ նշած հասարակական կազմակերպության Անուշի կողմից, դա ինչ-որ տեղ էր հագնալու առիթ, ընդհանուր ոչ մի զբաղմունք։ Նույնը ճիշտ է, 90 դեռ շատ ավելի, դաժե 99%-ով իմ ամբողջ օր անցնում է տանը։ Թե որտեղ հարմարություն կա, չկա, իր նմանների համար բավարար չկա։ Իսկ մեր նմանները, որ մի տեղ են գնում, շատ դժվարությամբ են բարձանում մաստիճանուր մնաց իրանք, չէ՞։ Չկա, հարմարություն չկա։ Մանավանդ էս պատյեզները, որ ասենք իջնում է մեկի տուն, հյուր չկա։ Ով էլ գալիս է տանուլ իրան, ասենք թե հենց այդ աստիճանների պատճառով շատ ժամանակ դուրս չի գալի, որ խնդիրը ոչ բարձանա ու ոչ իջացնենք։ Տարիներ շարունակ Ամալյան ձեռագործ աշխատանքներ էր պատրաստում, հետո դա էլ թողեց։ Թելերի և ուլունքների ու պատրաստ աշխատանքի վաճառքի գինը անհամեմատելի էին, դա նրա հիմնական զբաղմունքն էր։ Շատ կուզենայի, քանի որ դա մեծ ինքնարժեքություն է, քանի որ դու եթե ինչ-որ բանով, դու քեզանով ես անում, էլի կողքի օգնության կարիք չի զգացում, չենք ասում, լրիվ չօգնեն, բայց գոնե թեկուզ փոքր տարածքներ, թեկուզ մի օր խանութից օգտվել է, ինչ-որ վարսավիրանոց է, ես իմ ուժերով կամ ինձ նման մարդիկ կարողանային գնային օգտվեին, դա մեծ, չգիտեմ ինչ բառով ասեմ, շատ լավ բան կլիներ։ Այս շատ ուրախ կլինեմ, թեկուզ գոնե 50%-ով բարելավվի, մարդիկ հանդիպեն, շփվեն, ժամանցային տեղեր լինի, որ մենք գնանք, ինչ-որ հավաքվենք, օրվա գոնե մի մասը անցնի։ Մենք էլ մեզ օգտակար մարդ համար ենք, ոչ թե մեկուսացված, բոլորից առանձնացված։ Մեր հասարակությունը բազմաշերտ է, իսկ խոցելի խմբերի կարիքներն առավել քան ուշադրության կարիք ունեն, քանի որ դրանք կարող են կյանքի որակ թելադրել։ Հերմինե Յավրյան, մոլորակ։ Թողարկման այս հատվածում համացանցում առավել շատ քննարկված իրադարձությունների մասին Թուրքիայում մեծ արձագանք է գտել համացանցում հայտնված տեսագրությունը, որում հայրը տանտանիքում երեխային կապել է մեծ մահճակալի ոտքից, վրան ջուր լցրել ու մտրակահարել։ Իրավապահները տեսագրության հետ կապված տվյալներ են ստացել, որից հետո ձերբակալել են երեխային անխնած ծեծածորը։ Մարմնի վրա վնասվածքներ ստացած երեխան տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ նաև հոգեբանի աջակցություն է ստանում։ Իսկ ահա Սոճիում բնապահպանների տեսագրող անութաչու սարքը ֆիքսել է այն պահը, երբ ճայը քիչ էր մնում բախվեր դրոնին։ Տեսագրությունն արդեն մեծ թվով մեկնաբանություններ է հավաքել։
Դե ինչ, այսքանը սպասվող եղանակի մասին վարկյաններ անցկապատմի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Եղանակի տեսության աճակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի վանաձորի մասնաճյուղը։ Հուլիսի 7-ին կեսօրից հետո շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ 8-ին և 9-ին, ինչպես նաև 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օթերևութաբանական կայանը զգուշացնում է, որ ուտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսը կախատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկար ժամանակահատվածում, մասնավորապես Հանրապետության հարավային շրջաններում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 7-ին կրկին կնվազի 4-ից 5 աստիճանով, սակայն 9-ին և 10-ին արդեն կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ եղանակ նստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է 15-ից 18 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը երկինքը պատված կլինի ամպերով, առավոտյան և կեսօրին սպասվում է ամպրոպ, իսկ երեկոյան թեթև անձրև։ Ալավերդիում կանխատեսվում է 18-ից մինչև 22 աստիճան տաքություն։ Օրվա մեծ մասը սպասվում է անձրև։ Սպիտակում կդիտվի գիշերը 18, իսկ ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում եղանակը անպամած կլինի և անձրևային։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 14, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Արևայստեղ նույնպես հազվադեպ կերևա ողջ օրվա ընթացքում։ Վանաձորում կդիտվի 20-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Սկսած վաղարավոտից սպասվում է ամպրոպ, որը միայն երեկոյան կփոխարինվի թեթև անձրևով և արևը մի փոքր կժպտա ամպերի ետևից։ Միայն մայրաքաղաքում կպահպանվի բարձր ջերմաստիճանը և արևային եղանակը։ Երևանում կդիտվի 22-ից մինչև 33 աստիճան տաքություն։ Միայն կեսօրից հետո կհայտնվեն ամպեր և կլինի թեթև անձրևի հավանականություն։ Վերջում մեկ լուր աշխարից։ Ճապոնիայում հորդարատ անձրևները պատճառ են դարձել սողանքների և ջրհեղեղների առաջացման համար։ Շուրջ 400 000 մարդիկ ստիպված են եղել լքել իրենց բնակարանները։ Եղանակի համար այսօր այսքանը։ Ցտեսություն։